ժամանակ գոլ հորինեցին, երկրորդ Էլ Կլասիկոյի ժամանակ մարտը մի հատ գոլ խփեցին, ու էդի մեծ պատեր է, որտեվ, նու, Բալդեի մասին չխոսամ, вообще, որտեվ ով պիտի խաղա, Ֆորտը, Մարտինը, Մարտենը, արա Ժերար, արա պիտում, արա Ժերար Պիկե գոնելներ, ասենք օքեյ։ Ֆորտը ես ճիշտն ասեմ, որ նայում էի Մալյորկայի հետ խաղը, իմ դուր ավելի շատ եկավ հարձակվողական պլանում, որտեվ ինքը ավելի լավ էր հարձակվում իմ կարծիքով։ Լևանդովսկի պատերան շատ կարևոր է։ Իմ կարծիքով մենակ իրա շնորհիվ մենք կարողացանք ռազգրոմ կրենք, որտեվ իրա տակտիկապես օգտակարությունը շատ կարևոր է մեր համար, որտեվ ложная девятка-ի նման մենք տենց ложная девятка չունենք Բարսայում, вообще ընդհանուր իմ կարծիքով երկրագունդի վրա տենց ложная девятка չկա հիմա։ Մեկ է Հոյլունդն է, բայց էդի Լևանդովսկին գոնե գոլ է խփում։ Խաղալու ա Լևանդովսկի տեղը երևի Ֆերրան Տորմեզը, գոնե այսօր գազպոլ կտա, թե էլի Տորմեզ ա անելու, սաղ ինչ կա չկա։ Իհարկե շատ դժվար խաղ ա լինելու, երկուսի համար դժվար ա լինելու, որտեվ Ռեալի մնացել է մենակ էդ ու Լա Լիգան, Ռեալը